Կարող եք նստել։ 26 թվականի ապրիլի 6-ին Բարձրագույն դատական խորհուրդը տվյալ դեպքում հանդես գալով որպես դատարան, նախագահությամբ Արթուր Աթաբեկյանի, անդամությամբ Անահիտ Աբրամյանի, Արմեն Դանիելյանի, Կարեն Թումանյանի, Երանուհի Թումանյանցի, Մերի Համբարձումյանի, Աշոտ Հայրապետյանի, Արմենուհի Հարությունյանի, Էդգար Հովհաննիսյանի, Քրիստինե Մկոյանի դռնբաց դատական նիստում քննության է առնում Արարատի և Վայոց մարզերի առաջին ատյանի ընդհանուր հաշվության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցի վերաբերյալ արդարության նախարարի միջնորդությունը։ Նիստերի քարտուղարին խնդրում եմ զեկուցել, ովքեր են ներկայացել նիստին։ Դատական նիստին ներկայացել են Արդարադատության նախարարի տեղակալ Գևորգ Քոչարյանը, Արդարադատության նախարարի ներկայացուցիչ Ներսես Զեյնալյանը, Արարատի և Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանը և վերջինիս ներկայացուցիչ Կարեն Հակոբյանը։ Շատ լավ։ Խնդրեմ, համապատասխան լիազորությունները հավաստող փաստաթղթերը ներկայացրեք։ Ներկայացվեց անձահաստատող փաստաթղթեր՝ Ներսես Զեյնալյանի անվամբ տրված վկայական, ծառայողական և Գևորգ Քոչարյանի անվամբ տրված որպես նախարարի տեղակալ։ Խնդրեմ, ձեր փաստաթղթերը ձեզ հետ են վերադարձվում։ Ներկայացվեց լիազորագիր 2026 թվականի ապրիլի 3-ին տրված Արդարության նախարարի կողմից ստորագրված Երևան քաղաքում այն մասին, որ Արդարության նախարար Սրբուհի Գալյանը լիազորել է Արդարության նախարարի խորհրդական Ներսես Զելյանյանին սույն վարույթի շրջանակներում իրականացնելու բոլոր իրավունքները և պարտականությունները։ Ներկայացվեց նաև Արդարության նախարարի կողմից տրված հանձնարարությունը, համաձայն որի Արդարության նախարարի տեղակալ Գևորգ Քոչարյանը կարող է ներկա լինել սույն նիստերին, իրականացնելով դատական օրենսգրքով կարգապահական վարույթ հարուցած մարմնին վերապահված իրավունքները և պարտականությունները։ Կցվում է գործի նյութերին։ Արձանագրվում է, որ 2026 թվականի մարտի 27-ին ներկայացվել է պատասխան, որին կից Ռուբինա Աթոյանի կողմից ներկայացվել է պատասխան, որին կից ներկայացված է 2026 թվականի մարտի 26-ին տրված լիազորագիր փաստաբան Կարեն Հակոբյանին։ Կից ներկայացված է նաև փաստաբանական գործունեության թիվ 2783 արտոնագրի պատճենը, նաև ծառայողական վկայական։ Ընդամենը մի բան ճշտենք, պատասխանը դուք ստացել եք նախարարի Այո, հարգելի խորհուրդ, ստացել ենք։ Շատ լավ։ Խորհրդի անդամների կողմից կան ինքնաբացարկի միջնորդություններ, խորհրդի անդամները չունեն, կան բացարկի միջնորդություններ խորհրդի անդամների։ Դուք ունեք բացարկի միջնորդություն խորհրդի անդամների։ Շատ լավ։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի 151-րդ հոդվածի երկրորդ մասի համաձայն, այն դեպքում, երբ կարգապահական վարույթի նյութերը Բարձրագույն դատական խորհուրդ ուղարկելուց հետո վարույթ հարուցած մարմնին հայտնի են դարձել հանգամանքներ, որոնք բարելավում են դատավորի վիճակը կամ բացառում նրան կարգապահական պատասխանատվության ենթարկելը, վարույթ հարուցած մարմինը պարտավոր է այդ մասին հայտնել Բարձրագույն դատական խորհրդին։ Արդյոք առկա է այդպիսի հանգամանք, որը կուզեք ներկայացնեք, ցանկանում եք ներկայացնել։ Շատ լավ։ Կա այլ միջնորդություն, որը գտնում եք, որ անհրաժեշտ է քննարկման առարկա դարձնել, մինչև ըստ էության միջնորդության ներկայացնելը և մնացած հարցերին անդրադառնալը, խնդրեմ։ Նաև հիշենք, որ խոսելիս անպայման նաև խոսափողը միացրեք, որպեսզի ձայնագրությունն ավելի պատշաճ իրականացվի, չնայած որ ընդհանուր առմամբ լսելի է։ Դուք ունեք։ Խնդրեմ։ Մենք եւս չունենք։ Դուք եւս չունեք։ Շատ լավ։ Այնուամենայնիվ, մի պարզաբանում եւ դիտարկում գործի բնույթը հաշվի առնելով, բոլորս պատկերացնում ենք ինչի մասին է, գործի բնույթը հաշվի առնելով, եթե կգտնեք, որ որոշակի իրավիճակներ կան, որոնք դռնփակության ռեժիմով քննության անհրաժեշտություն կլինի, մենք այդ հարցը ձեզ հետ կքննարկենք։ Պարզ էր, ինչի մասին է խոսքը։ Հարգելի խորհուրդ, մենք թե պատասխանում, թե մեր բանավոր խոսքում օգտագործել ենք, օգտագործել ենք եւ օգտագործում ենք երեխա, դիմող, այսինքն որևէ Ես հենց դրա համար եմ ասում, տվյալ չի լինելու։ Ոչ թե ես ասացի մենք քննարկենք այդ հարցը, այլ ասում եթե կգտնեք, որ նման անհրաժեշտություն կլինի, մենք այդ հարցը քննարկման առարկա կդարձնենք։ Խնդրեմ, կարող եք մոտենալ ամբիոնի մոտ եւ ներկայացնել միջնորդություն։ Հարգելի խորհուրդ, Արարատի եւ Վայոց Ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանի նկատմամբ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարի հաղորդման առթիվ առերևույթ կարգապահական խախտման դեպքի կապակցությամբ 2026 թվականի հունվարի 7-ին հարուցվել է կարգապահական վարույթ։ Թիվ ԱՎԴ 06450224 քաղաքացիական գործով դատավորը առանց իրավական հիմքի եւ համապատասխան եզրակացության վարույթ է ընդունել երեխայի որդեգրման վերաբերյալ դիմումը, առանց կենտրոնացված հաշվառման իրողության վճռով հաստատել է որդեգրման փաստը։ Մասնավորապես, դատավորը վարույթ է ընդունել երեխայի որդեգրման վերաբերյալ դիմումն այն դեպքում, երբ առկա են եղել դիմումը վերադարձնելու օրենսդրական հիմքեր, վճռով հաստատել է, որ երեխայի որդեգրման փաստը, անտեսելով այն հանգամանքը, որ դիմողը օրենքով սահմանված կարգով հաշվառված չլինելով որպես որդեգրել ցանկացող անձ, չի ունեցել երեխա որդեգրելու իրավունք, իսկ երեխան օրենքով սահմանված կարգով ներառված չլինելով որդեգրման ենթակա երեխաների ցուցակում, չի հանդիսացել որդեգրման ենթակա երեխա։ Ինչպես նաև որդեգրման վերաբերյալ վճիռը կայացվել է առանց իրավասու մարմնի որդեգրումը հիմնավորված լինելու եւ որդեգրվող երեխայի շահերին համապատասխանելու մասին վերջիններիս շփման վերաբերյալ փաստական տվյալներ պարունակող եզրակացության։ Իրականացված կարգապահական վարույթի արդյունքում պարզվել եւ հիմնավորվել է, որ Արարատի եւ Վայոց Ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանի կողմից թույլ են տրվել նյութական իրավունքի նորմերի, իրավահարաբերության ծագման պահին գործող խմբագրությամբ ընտանեկան օրենսգրքի 113-րդ հոդվածի երկրորդ մասով, 114-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերով, 116-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված պահանջների խախտումներ, ինչպես նաև դատավարական իրավունքի նորմերի, իրավահարաբերության ծագման պահին գործող խմբագրությամբ քաղաքացիական դատավարության օրենսգրքի 262-րդ հոդվածի երկրորդ մասի 6-րդ եւ 10-րդ կետերով, երրորդ մասով, 127-րդ հոդվածի առաջին մասի երրորդ կետով նախատեսված պահանջների խախտումներ։ Հարգելի խորհուրդ, քանի որ լիազոր մարմինը նույնպես ստացել է դատավորի կողմից Բարձրագույն դատական խորհրդին ներկայացված դիրքորոշումը, որտեղ առկա են նաև վարույթի ընթացքում արտահայտվածից բացի լրացուցիչ այլ փաստարկներ, ընդհանուր գծերով փորձեմ հակադարձել նաև դրանց, քանի որ վստահաբար առիթ կունենանք քննարկելու դատավորի մարտավարության, պաշտպանական մարտավարությունը կանխատեսելով ավելի մանրամասն դեռ առիթ կունենանք քննարկելու։ Նախ եւ առաջ դիմումը վերադարձնելը որպես արդար դատաքննության իրավունքի պաշտպանություն դիտելը եւ այլ փաստաթղթեր ներկայացնելը բավարար համարելը։ Հարգելի խորհուրդ, այս փաստարկը մեզ համար ընդունելի չէ, քանի որ ըստ էության դատավարական օրենսգիրքը հստակ սահմանում է այն փաստաթղթերը եւ այն իրավաբանական փաստերը, որոնք որ պետք է եւ անհրաժեշտ է կցվեն դիմումին վարույթ ընդունելու համար։ Եթե առաջնորդվենք այն կանխավարկածով, այսպես ասած, որ օրենքով սահմանված փաստաթղթերից բացի այլ փաստաթղթեր ներկայացնելը կարող է համարվել փոխարինող վարույթ ընդունելու փուլում այդ հարցի քննության համար, կստացվի մի իրավիճակ իրականում, որ ուղղակի դիմումը վերադարձնելը կամ ընդհանրապես հայցադիմումը վերադարձնելու ինստիտուտը որպես այդպիսին առարկայազուրկ կլինի, իսկ ցանկացած դեպքում վերադարձման ենթակա հայցադիմումը կամ դիմումը, ինչպես սույն դեպքում վարույթ ընդունելը կարող է հաղթահարված, չակերտավոր ասած, համարվել անձի արդար դատաքննության իրավունքի ապահովմամբ, որպիսի մեկնաբանությունը մեր համար ընդունելի չի կարող լինել։ Երեխայի լավագույն շահի ապահովման տեսանկյունից մեր դիրքորոշումը շատ կարճ ուղղակի կարտահայտեմ, որ մեր կարծիքով հենց այն ընթացակարգը, որը պետությունը սահմանել է, հենց երեխայի լավագույն շահի երաշխիքը այստեղ պետության համար թափանցիկությունն է։ Թափանցիկությունը արտահայտվում է հենց սահմանված ընթացակարգով։ Հաշվառման ընթացակարգերը, եզրակացությունները, որոնք որ պարտադիր պետք է ներկայացվեն։ Եվ վերջինը, որը կանդրադառնամ դիրքորոշման մեջ ներկայացված հանգամանքներից, վերաբերում է ռեեստրում հաշվառված լինելուն փաստաթուղթը փոխարինող այլ եզրակացությամբ, որով դատավորը իր փաստարկմամբ պայմանավորում է, դատավորը եւ ներկայացուցիչը իրենց փաստարկումներով պայմանավորում են, որ ըստ էության եզրակացությունը հենց այն միակ հիմքն է, որի հիման վրա անձը ներառվում է ռեեստրում եւ որքանով մեր համար է ընկալելի այս դիրքորոշումը, հայեցողություն նախարարությունը, աշխատանք եւ սոցիալական հարցերի նախարարության մասին է խոսքը, հայեցողություն այստեղ այլևս չունի ռեեստրում ներառելու պարագայում, որպիսի հանգամանքով պայմանավորված հենց ներկայացված եզրակացությունը, այդպես անվանված փաստաթուղթը հիմք է ընդունվել դատավորի կողմից։ Խորհրդի ուշադրություն ցանկանում եմ հրավիրել, որ իրավաբանական փաստը որպես այդպիսին, որը որ հենց քաղաքացիական դատավարության օրենսգրքով եւ ընտանեկան օրենսգրքով նաեւ սահմանված է, հենց ռեեստրում կենտրոնացված հաշվառման վերցված լինելու փաստն է եւ ոչ թե դրա համար դիմաց լինելը։ Հարգելի խորհուրդ, ձեր ուշադրությանն եմ հրավիրում նաև այն հանգամանքին, որ նույնական փաստական հանգամանքներով վերագրվող խախտման պայմաններում Բարձրագույն դատական խորհուրդը, բավարարելով արդարադատության նախարարի 2022 թվականի դեկտեմբերի 26-ի միջնորդությունը, 2023 թվականի հունվարի 30-ի թիվ ԲԴԽ 1 ՎԿ 3 որոշմամբ, 2023 թվականի հունվարի 30-ի մեջբերված որոշմամբ էական կարգապահական խախտման հիմքով դադարեցրել է Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ալեքսեյ Սուքյանի լիազորությունները։ Հարգելի խորհուրդ, ամփոփելով խոսքս, խնդրում եմ արդարադատության նախարարի 2026 թվականի մարտի 9-ի միջնորդությունը նույնպես բավարարել, Արարատի եւ Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբինա Աթոյանին ենթարկել կարգապահական պատասխանատվության։ Ավարտեցի, շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի դատավոր կամ ներկայացուցիչ, այժմ հարցեր տալու իրավունք ունեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեր առաջին հարցը վերաբերում է դատական օրենսգրքի 142-րդ հոդվածի երկրորդ մասով սահմանված իրավադրույթի կիրառությանը կամ դրա կիրառման բացառմանը մեղսագրվող կարգապահական ենթադրյալ իրավախախտման հետևանքների տեսանկյունից։ Մենք ցանկանում ենք հարց տալ վարույթ հարուցող մարմնին, ինչ հետևանքներ է առաջացրել սույն կարգապահական վարույթով դատավորին մեղսագրվող արարքը եւ արդյոք սույն կարգապահական վարույթով դատավորին մեղսագրվող արարքը չունի նվազ կարեւորություն։ Արդյոք այս արարքը կասկածի տակ դնում է դատավորի համապատասխանությունը դատավորի կարգավիճակին եւ իր էությամբ կարող է արդյոք հեղինակազրկել դատական իշխանությունը։ Այս հարցերը, հարգելի խորհուրդ, հնչեցնում ենք, որովհետեւ միջնորդության մեջ այս մասին որևէ փաստարկում առկա չէր։ Կցանկանայինք սրա վերաբերյալ նախարարի դիրքորոշումը հասկանալ։ Խնդրեմ։ Ոչ, հարգելի խորհուրդ, նվազ կարևոր չի։ Հետևանքը այն է, որ պետության դիտարկումից դուրս գտնվող ընթացակարգ է տեղի ունեցել։ Դատավարական օրենքը հստակ սահմանում է, որ երեխայի որդեգրման գործընթացը պետք է տեղի ունենա բացառապես օրենքով եւ ենթաօրենսդրական համապատասխան ակտերով սահմանված ընթացակարգերի պահանջների պահպանմամբ, հաշվի առնելով նաև մինչդատական ընթացակարգերը, որոնք սահմանված են, իսկ այդ ընթացակարգերը տեղի են ունեցել պետության դիտարկումից դուրս։ Այսինքն, ռեեստրում չներառված անձը որդեգրել է ռեեստրում չներառված երեխա, ինչը ընդհանուր առմամբ հակասում է ամբողջ ինստիտուտի տրամաբանությանը։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, խնդրեմ, հաջորդ հարցը։ Հարգելի խորհուրդ, դա հենց իրավախախտումն է։ Մենք ցանկանում ենք իմանալ դրա հետևանքը որն է։ Հարգելի խորհուրդ, հարցին պատասխանը հնչեց, ավելացնելու ոչինչ չունեմ։ Շատ։ Ուրեմն հաջորդ հարցը վերաբերում է քաղաքացիական դատավարության օրենսգրքի 262-րդ հոդվածի երկրորդ մասի 10-րդ կետի ենթադրյալ խախտմանը, որը վերագրվում է դատավորին։ Այս իրավադրույթը 2025 թվականի հոկտեմբերի 22-ին ընդունված օրենքով ուժը կորցրած է ճանաչվել եւ այլևս չի գործում։ Հիմա այդ պայմաններում չեք կարծում արդյոք, որ դատավորի կողմից դրա ենթադրյալ խախտումը, այսինքն ուժը կորցրած, արդեն իսկ ուժը կորցրած նորմի խախտումը դարձել է նվազ կարևոր եւ չի կարող հանգեցնել կարգապահական պատասխանատվության։ Ոչ։ Տեսեք, այստեղ մի քանի հարցի տեսքով ցանկանում ենք մի կարևոր հանգամանք պարզաբանել։ Միջնորդությամբ դատավորին վերագրվող երրորդ ենթադրյալ խախտումը վերաբերում է ընտանեկան օրենսգրքի 113-րդ հոդվածի երկրորդ մասի խախտմանը, այն տեսանկյունից, որ առկա չի եղել այդ նորմով նախատեսված համապատասխան եզրակացությունը։ Բայց նախարարի կողմից ուրեմն 2026 թվականի հունվարի 7-ին կայացված թիվ 01 Ա որոշմամբ, երբ որոշվել է կարգապահական վարույթ հարուցել, այդ ուրեմն ենթադրյալ իրավախախտումը առկա չէ կարգապահական վարույթ հարուցելու որոշման մեջ։ Եվ եթե կարգապահական վարույթ հարուցելու որոշման մեջ որևէ ենթադրյալ խախտում առկա չէ, կարող է արդյոք նախարարը իր միջնորդությամբ դիմել Բարձրագույն դատական խորհրդին եւ պահանջել, որ դատավորը ենթարկվի կարգապահական պատասխանության այդ ենթադրյալ խախտման համար։ Հարգելի խորհուրդ, Բարձրագույն դատական խորհրդի առջև քննվող կարգապահական վարույթի ծավալը պայմանավորվում է ներկայացված միջնորդությամբ։ Այն փաստակազմը, որը որ ներկայացվել է միջնորդությամբ խորհրդին, ամբողջությամբ նույնանում է փաստակազմի տեսանկյունից հարուցման որոշման մեջ ներառված փաստակազմին։ Այլ է հարցը, որ գուցե իրավական գնահատականը այստեղ ավելացվել է այն տեսանկյունից, որ հանգամանքներ, որոնք որ տվյալ փաստերի նկատմամբ ամբողջությամբ կիրառելի լինելու տեսանկյունից այդ փուլում դեռևս պարզ չէին, բայց դրանք հիմնավորվել են վարույթի ընթացքում որպես լրացուցիչ հանգամանք։ Եվ լիազոր մարմինը խորհրդին ներկայացված միջնորդությամբ այդ ամենը հիմնավորել է։ Մեր համար այստեղ անկյունաքարային եւ հիմնական կարևոր հատկանիշը հետեւյալն է. արդյոք կողմը ներկայացված եւ առաջադրված փաստերից հնարավորություն ունեցել է պաշտպանվելու, թե ոչ։ Այո, ունեցել է, որովհետև լրացուցիչ որևէ այլ փաստ չի ներառվել միջնորդության մեջ, որը որ սահմանված է եղել հարուցման որոշմամբ։ Դատական օրենսգիրք սահմանադրական օրենքը ըստ էության որպես լրացուցիչ երաշխիք պատահական չէ, որ սահմանում է հնարավորություն, որ միջնորդությունը ստանալուց հետո դատավորը նույնպես ունի հնարավորություն դիրքորոշում ներկայացնելու Բարձրագույն դատական խորհրդին միջնորդության վերաբերյալ, որից, ինչպես տեսնում ենք, դատավորը արդյունավետորեն օգտվել է։ Ամփոփելով ընդհանուր առմամբ, այստեղ ծավալի խախտման խնդիր մենք չենք տեսնում։ Շատ լավ, խնդրեմ։ Եվս մեկ ճշգրտող հարց, հարգելի խորհուրդ, տեսեք, հարուցման որոշման մեջ չկա այսպիսի փաստ, որ դատավորը վճիռ է կայացրել, ուրեմն առանց ընտանեկան օրենսգրքի 113-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված եզրակացության։ Միջնորդության մեջ առկա է այդ փաստը, դատավորը վճիռ է կայացրել այդ եզրակացության բացակայությամբ եւ դրա վրա կառուցված է արդեն ճակերտների մեջ ասված մեղադրանքը։ Հիմա արդյոք սա նոր փաստի վկայակոչում չէ, եթե հարուցման մեջ սա չկա, իսկ միջնորդության մեջ կա։ Հիմա այդ հարցը ում էր ուղղված։ Այդ նախարարությանը։ Այո, նախարարությանը։ Նախարարությունը ասեց նոր փաստ չկա, ես էլ ասում եմ նոր, արդյոք սա նոր Փաստերի տարբերությունը նշեցիք։ Խնդրեմ։ Իմ դիրքորոշումը նույնն է, հարգելի խորհուրդ, այստեղ նոր փաստ չկա, փաստակազմը ըստ էության նույնն է։ Շատ խնդրեմ, հաջորդ հարց։ Հարցերը այսքանն էին, հարգելի խորհուրդ։ Շատ լավ, շնորհակալություն, խորհրդի հարգելի անդամներ, ինչ հարցեր ունեք, խնդրեմ։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Մինչ իմ հարցադրումն անելը, պարոն Հակոբյանը որոշակի հարցադրում կատարեց արդեն իսկ 262-րդ հոդվածի երկրորդ մասի 10-րդ կետի հետ կապված։ Պարոն Զեյնալյան, կարող եք ասել այդ փոփոխության, ուժը կորցնելու հետ կապված օրենսդրական նախագծի հիմնավորումներին ծանոթ եք, տեղյակ եք, ինչ հիմնավորմամբ է ուժը կորցրած ճանաչվել։ Հարգելի խորհուրդ, ընթացակարգային փոփոխություններ են ընդամենը տեղի ունեցել այստեղ։ Փաստաթուղթը, որը որ պահանջվում է այդ փուլում ըստ էության ներկայացնել, այլ ընթացակարգերով այդ երաշխիքը նույնպես ապահովվում է, այդ իսկ պատճառով այս փուլում այդ մի կետը, մի փաստաթուղթը որպես դիմում ներկայացնելու փուլում ներկայացման ենթակա փաստաթուղթ հանվել է։ Մեր դիրքորոշումը այստեղ հետևյալը կարող է լինել։ Անգամ եթե որպես լիազոր մարմին մեր գնահատականը հետևյալն է, սա չի դարձնում նվազ կարևոր։ Եթե խորհուրդը անգամ գնահատի, որ այս մի կետով նվազ կարևոր կարող է անգամ որակվել խախտումը, դա չի բացառում առանց կենտրոնացված հաշվառման փաստաթղթի բանը, կենտրոնացված հաշվառումը հավաստող փաստաթղթի դիմումը վարույթ ընդունելը եւ կրկին դրա բացակայությամբ որոշում կայացնելը, ինչը ինքնին առանձին վերցրած բավարար պայման է խախտումը արձանագրելու համար։ Այսինքն ես ճիշտ հասկացա, ընդհանուր առմամբ ընթացակարգային փոփոխություններ են կատարվել, որպեսզի պայմաններում այլևս այս պահանջի անհրաժեշտությունը չի եղել, դրա համար ուժը կորցրած է ճանաչվել։ Բովանդակային առումով, որպես ընթացակարգ շփումները եւ այլնը, որպես այդպիսին հարգելի խորհուրդ, հիմա էլ ապահովում է, այսինքն այդ հանգամանքները ընթացակարգային տեսանկյունից կրկին պարտադիր են։ Այլ է հարցը, որ դիմումը ներկայացնելուց որդեգրում թույլ տալու համար, որպես առանձին տեղեկանքի կամ եզրակացության տեսքով շփումները հավաստող հանգամանքի մասին է միայն խոսքը, ընդգծեմ, այլևս պարտադիր առանձին փաստաթղթի տեսքով ներկայացման ենթակա չէ դա։ Ունենք հարցեր։ Խնդրեմ։ Այո, խնդրում եմ ասեք, ձեր կարծիքով նպատակը ո՞րն է կենտրոնական հաշվառումն ապահովելու որդեգրող երեխայի։ Որպեսզի պետությունը ունենա հնարավորություն իր մոնիթորինգի եւ վերահսկողության տակ պահելու ըստ էության, թե ովքեր են որդեգրվում, ովքեր են որդեգրում այդ երեխաներին, որպեսզի նաեւ հետագայում որոշման կայացումից հետո էլ ունենա հնարավորություն պատշաճ վերահսկողություն իրականացնելու համար։ Սակայն մինչեւ հաշվառման վերցնելը նաեւ որոշակի հանգամանքներ գնահատելու պայմաններում ունենա հնարավորություն այդ փուլից սկսած թույլ չտալու հետագա գործընթացի զարգացումը, որպեսզի անգամ դատական գործընթացի դա չհասնի։ Ունեք էլի հարց։ Չէ։ Կա էլի հարց։ Ես հարց տամ, որպեսզի ավելի հստակեցնենք, հա։ Նախ ուզում եմ ճշտել, ի վերջո հիմա եզրակացություն կար այս գործում, թե չկար, պարոն Զեյնալյան։ Ոչ, հարգելի խորհուրդ։ Եվ կարճ հստակ ասես թիրախային ինչ խախտում է ըստ ձեզ կատարել, ենթադրյալ խախտումը որ կար, շատ հակիրճ նորից ներկայացրեք, հա, ինձ համար խնդրում եմ։ Առանց իրավական հիմքի, առանց կենտրոնացված հաշվառման տեղեկանքի, առանց եզրակացության վարույթ է ընդունվել դիմումը եւ առանց կենտրոնացված հաշվառման իրողության վճռով հաստատվել է որդեգրման փաստը։ Սա փաստակազմի տեսանկյունից, եթե կարիք կա, իրավական հիմքերն է վկայել։ Չէ, իրավական հիմքերը կարիք չկա։ Այդ եզրակացությունը քննության ընթացքում էլ չի ներկայացվել։ Եզրակացությունը առանձին քննության ընթացքում ոչ շփումների մասին հաստատող, բայց եզրակացություն որպես այդպիսին վերնագրված փաստաթուղթ ներկայացվել է նիստի ընթացքում, բայց այդպես էլ չի ներկայացվել կենտրոնացված հաշվառման մասին տեղեկանքը, հարգելի խորհուրդ։ Այսինքն առանց եզրակացության վարույթ ընդունվելուց հետո, այնուամենայնիվ եզրակացությունը քննության ընթացքում ներկայացվել է եւ վճիռ է կայացվել միայն կենտրոնացված հաշվառման ենթարկված չլինելու պայմաններում։ Ճիշտ Այո, հարգելի խորհուրդ, պատահական չէր, ես հենց այդ տարանջատումը ներկայացնելուց անում եմ վարույթ ընդունելու փուլում այն երկուսը, հետագայում առանց կենտրոնացված հաշվառման որդեգրումը թույլ տալը։ Բայց միևնույն ժամ շարունակեք։ Մենք պատահական չի, որ պարտադիր ընդգծում ենք, որ ինքնին դրանց բացակայությունը դիմումը վարույթ ընդունելու հարցը քննարկելու փուլում արդեն իսկ վարույթ ընդունելու ենթակա չէր եւ ինքնին սա առանձին վերցրած արդեն մի խախտում ենք որպես վերագրում դատավորին, հետագայում առանց կենտրոնացված հաշվառման վերցրած լինելու փաստը հաստատող տեղեկանքի որդեգրումը թույլ տալը երկրորդ որպես խախտում ենք վերագրում դատավորին, հարգելի խորհուրդ, որպիսի նույնական փաստական հանգամանքներով խորհուրդը արդեն մեկ անգամ առիթ ունեցել է որոշում կայացնելու։ Այդ պարզ է։ Միևնույն ժամանակ մենք արձանագրեցինք, որ եզրակացությունը դիմումին կից ներկայացնելու վերաբերյալ օրենսդրական պահանջը հետագայում փոփոխության է ենթարկվել եւ նման պահանջ չկա, ճիշտ է։ Այո, ըստ էության մենք դա չենք հերքում։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես հարց չունեմ, խորհրդի անդամները նույնպես այլևս հարցեր չունեն։ Խնդրեմ պատասխան ներկայացնելու համար դուք որոշեք ով է ներկայանում, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի խորհուրդ, մենք գտնում ենք, որ սույն կարգապահական վարույթով դատավորին վերագրվող արարքը չի կարող որակվել որպես կարգապահական իրավախախտում եւ դատավորը չի կարող դրա համար ենթարկվել կարգապահական պատասխանատվության։ Մեր դիրքորոշման հիմքում ընկած այն հայեցակարգը, որ այս իրավախախտումները կամ տեղեկանքների բացակայությունները ձևական բնույթ են կրում, տեղեկանքները ձևական բնույթ են կրել եւ գործը ըստ էության ճիշտ քննվել եւ լուծվել է դատավորի կողմից, որևէ ուրեմն բացասական հետևանք չի առաջացել այդ ենթադրյալ իրավախախտումների արդյունքում։ Ուրեմն առաջին խախտումն այն է, ըստ նախարարի, որ դատավորը վարույթ է ընդունել դիմումը, որ սակայն չպետք է վարույթ ընդունել, առկա էին վերադարձի հիմքեր։ Նախ մենք ցանկանում ենք խորհրդի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ դիմումը մեկ անգամ վերադարձվել է, որովհետև կից փաստաթղթերը բավարար չեն եղել, թերի են եղել։ Երկրորդ անգամ ներկայացվել է այն, ինչ հնարավոր էր ներկայացնել, այն, ինչ ունեցել է դիմողը, եւ դիմումի մեջ հատուկ նշվել է, որ որդեգրվող երեխայի կենտրոնացված հաշվառման մասին տեղեկանքը հնարավոր չէ ներկայացնել, քանի որ դիմողը համապատասխան դիմումներ է ներկայացրել մարզպետարան եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, երեխայի կենտրոնացված հաշվառման մասին տեղեկանքի տրամադրման խնդրանքով, սակայն պատասխան չի ստացվել։ Հետո դիմումին կից նաև դիմողը ներկայացրել է նախարարությանը ուղղված իր դիմումի օրինակը, որի համաձայն դիմողի ներկայացուցիչը դիմել է մարզպետարան այդ տեղեկանքները տրամադրելու խնդրանքով, սակայն ստացել է պատասխան այն մասին, որ մարզպետարանի աշխատակազմը տեղեկանք չի տրամադրում։ Ուստի դիմողի ներկայացուցիչը խնդրել է նախարարությանը տրամադրել այդ տեղեկանքները եւ այդպես էլ այդ դիմումն էլ է մնացել անպատասխան։ Հիմա այս ամեն ինչը հաշվի առնելով, նաև որ մի անգամ արդեն իսկ վերադարձվել էր դիմումը, դատավորը ձեռնպահ է մնացել երկրորդ անգամ դիմումը վերադարձնելուց, հաշվի առնելով, որ դիմումը քննության է ենթակա հատուկ վարույթի կարգով, առկա չէին հակադիր շահերով օժտված կողմեր, կարող էր դատավորը հնարավորություն տալ դիմողին գործի քննության ընթացքում լրացնել, ներկայացնել անհրաժեշտ պահանջվող փաստաթղթերը։ Միաժամանակ այս գործերով պարտադիր է իրավասու մարմնի մասնակցությունը եւ վերջինս կարող էր ինքն էլ լրացնել բոլոր անհրաժեշտ տվյալներն ու տեղեկությունները կամ իր հակափաստարկները ներկայացնել իրավասու մարմինը։ Եվ դիմումը վարույթ ընդունելու որոշումը կայացնելիս դատավորը գտել է, որ դիմողը իրենից կախված ամեն բան պատշաճ կատարել է եւ պետք չի իր կամքից անկախ հանգամանքներում առաջացած բարդությունների բացասական հետևանքը դնել դիմողի վրա ու ճիշտ չի համարել դատարանը դիմողին դատական պաշտպանության, դատարանի մատչելիության իրավունքից այդ պայմաններում զրկելը, հատկապես այն դեպքում, եթե բացակայող փաստաթղթերը կարող են քննության ընթացքում ուրեմն լրացվել։ Դիմումը վարույթ ընդունելիս դատավորը առաջնորդվել է նաև թիվ ԵԱՔԴ 1020 0214 քաղաքացիական գործով Վճռաբեկ դատարանի 2014 թվականի սեպտեմբերի 24-ի որոշմամբ արտահայտված իրավական դիրքորոշումներով, որոնց համաձայն բոլոր այն դեպքերում, երբ առկա են հայցադիմի ձևին եւ բովանդակությանն առաջադրվող պահանջների ձևական խախտումներ, ինչպես նաև պրակտիկ խոչընդոտներ, սա Վճռաբեկ դատարանի եզրութաբանությունն է, որոնք հնարավոր է շտկել գործը դատաքննության նախապատրաստելու փուլում, ապա դատավորը պետք է ձեռնամուխ լինի հայցադիմումը վարույթ ընդունելու, իսկ դրանում առկա անհստակությունները շտկելու գործը դատաքննության նախապատրաստելու փուլում, ինչը բխում է անձի դատարան դիմելու դատական մատչելիության իրավունքներից։ Այսինքն դատավորը դիմումը վարույթ ընդունելով նպատակ է ունեցել մի կողմից ապահովել դիմողի դատարանի մատչելիության իրավունքի իրականացումը, իսկ մյուս կողմից զերծ պահել դիմողին հանրային իշխանության մարմինների, մասնավորապես մարզպետարանի եւ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից թույլ տրված թերացումների, բացթողումների եւ անհարկի ձգձգումների բացասական հետևանքներից։ Այս տեսանկյունից գտնում ենք, որ այս խախտումը իր նվազ կարևորության պատճառով կասկածի տակ չի դնում դատավորի համապատասխանությունը այս պաշտոնի կարգավիճակին, իր էությամբ չի կարող հեղինակազրկել դատական իշխանությանը եւ այս դիմումը վերադարձնելու հիմքը, այսինքն 262-րդ հոդվածի երկրորդ մասի 6-րդ, 10-րդ կետերով նախատեսված փաստաթղթերի բացակայությունը կախված չի եղել դիմողի կամքից եւ ողջամտորեն կարող էր վերացվել գործի քննության ընթացքում։ Նման պայմաններով, հաշվի առնելով, որ մեկ անգամ եւս վերադարձված էր արդեն դիմումը, դատավորը որոշել է վարույթ ընդունել այս վերը նշված նկատառումներից ելնելով։ Այս իր խախտման համար մեր կարծիքով բացառվում է կարգապահական պատասխանատվությունը։ Հիմա երկրորդ իրավախախտումը ենթադրյալ, որ վերագրվում է դատավորին, վերաբերում է որդեգրման ենթակա երեխայի եւ երեխա որդեգրել ցանկացող անձի կենտրոնացված հաշվառումների բացակայությանը։ Ուրեմն սրանք երկու տարբեր ընթացակարգեր են, երկու տարբեր կենտրոնացված հաշվառումների մասին է խոսքը։ Ըստ նախարարության այս երկու հաշվառումներն էլ բացակայել են։ Մենք նախ արձանագրում ենք, որ այս իրավահարաբերությունները կարգավորվում են կառավարության 2010 թվականի մարտի 18-ի թիվ 269 նորմատիվ որոշմամբ հաստատված որդեգրման կարգով, որի իրավակարգավորումներով ղեկավարվելով դատավորը առաջնորդվել է այն կանխավարկածով, որ երեխան որպես որդեգրման ենթակա երեխա նախարարության կողմից վերցված է կենտրոնացված հաշվառման անկախ ձև 2 տեղեկանքի բացակայության հանգամանքից։ Նախարարությունը փորձել է միջնորդությամբ պատճառաբանել, որ ձև 2 տեղեկանքի բացակայությունն ինքնին վկայում է, որ երեխան ենթակա չէ որդեգրման։ Մենք հակառակ կարծիքի ենք եւ կարծում ենք, որ որդեգրման կարգի իրավադրույթների վերլուծությունը ցույց է տալիս, որ այդ տեղեկանքի առկայությունը կամ բացակայությունը չի, որ որոշում է որդեգրման ենթակա լինելը կամ չլինելը։ Տեսեք, որդեգրման կարգի 4-րդ կետի երկրորդ նախադասությունն եմ այստեղ անհրաժեշտ համարում մեջ բերել, որպես որդեգրման ենթակա հաշվառվում են այն երեխաները, որոնց որդեգրման համար առկա է ծնողների համաձայնությունը, երբ երեխային որդեգրելու ցանկություն են հայտնել երեխայի խորթ հայրը, խորթ մայրը, նրա ազգականները կամ որդեգրել ցանկացող այլ անձ։ Տվյալ դեպքում դիմողը երեխայի ազգականն է, հորաքույրը։ Իսկ երեխայի երկու ծնողներն էլ տվել են իրենց համաձայնությունը դիմողի կողմից իրենց երեխային որդեգրելու վերաբերյալ։ Այսինքն այս իմ կողմից վկայակոչված նորմի ուժով երեխան ենթակա էր վերցման կենտրոնացված հաշվառման որպես որդեգրման ենթակա երեխա։ Եւ ընթացակարգը մեզ ինչ է ցույց տալիս, որ ուրեմն մարզպետարանը նախ պարտավոր էր երեխային վերցնել հաշվառման, հետո կազմել անձնական գործ, ուղարկել նախարարություն, նախարարությունն էլ իր հերթին պարտավոր է երեխային վերցնել կենտրոնացված հաշվառման, եթե առկա է այս իրավադրույթով նախատեսված պայմանը, իսկ պայմանները այս առկա են սույն գործով։ Եվ մարզպետարանի կողմից ուղարկելու համար սահմանել է կառավարության որոշումը 3 աշխատանքային օր, նախարարության կողմից հաշվառման վերցնելու եւ տեղեկանք կազմելու համար եւս 3 աշխատանքային օր։ Ընդ որում շատ կարեւոր է եւ մեր դիրքորոշումը հիմնված է հենց այս հանգամանքի վրա առավելապես, որ այստեղ հանրային իշխանության մարմինների համար որևէ հայեցողություն նախատեսված չէ։ Եթե առկա է այդ պայմանը, ապա այս ընթացակարգը պետք է տեղի ունենա։ Որևէ այլ լուծում որդեգրման կարգը չի նախատեսել։ Եվ դատավորն էլ իրավունք է ունեցել առաջնորդվել այդ կանխավարկածով, որ եթե որդեգրման ցանկություն հայտնած անձը ազգականն է, ծնողները տվել են համաձայնություն եւ մարզպետարանը այդ մասին գիտի, ապա ուրեմն ընթացակարգը կատարվել է եւ երեխան վերցվել է կենտրոնացված հաշվառման, անկախ ձև երկու տեղեկանքի բացակայությունից։ Դա էլ այն դեպքում, երբ որ դիմողը ինքն է դատարանին ասում, որ չեն տալիս այդ տեղեկանքը, հնարավոր չի վերցնել։ Մարզպետարանը ասում է՝ մենք չենք տալիս, նախարարությունը ասում է՝ մենք չենք տալիս։ Մենք գտնում ենք, որ կենտրոնացված հաշվառման վերցված լինելու մասին ձև երկու տեղեկանքի բացակայությունը չի կարող վկայել այն մասին, որ երեխան ենթակա չէ որդեգրման, եւ այդ պահանջը բավարարելը չի կարող, այսինքն առանց ձև երկու տեղեկանքի որդեգրման պահանջը բավարարելը չի կարող որակվել որպես կարգապահական իրավախախտում։ Այս վերլուծությունը հիմնված է կառավարության որոշմամբ սահմանված որդեգրման կարգի վրա։ Միևնույն ժամանակ նաև արդեն խոսքը վերաբերում է դիմողին որպես երեխա որդեգրել ցանկացող անձի կենտրոնացված հաշվառման վերցնելուն։ Այստեղ էլ ուրեմն կազմվում է ձև 5 տեղեկանք։ Այդ տեղեկանքն էլ առկա չի եղել, բայց էլի դատավորը ելել է այն կանխավարկածից, որ անկախ այդ ձև 5 տեղեկանքի առկայությունից կամ բացակայությունից, եթե համապատասխան հիմքերը կան, ապա անձը իրավունք ունի որդեգրել երեխա։ Այսինքն անկախ այդ տեղեկանքի առկայությունից կամ բացակայությունից կարող է եւ դիմումը բավարարվել։ Ուրեմն այստեղ ընթացակարգը հետեւյալն է, մեր խնդրո առարկա գործով դիմողը ներկայացրել է Արարատի մարզպետի կողմից 2024 թվականի նոյեմբերի 26-ին դիմողին որպես որդեգրել ցանկացող անձի տրված դրական եզրակացությունը որդեգրման հնարավորության մասին։ Եթե մարզպետը դիմողին տվել է դրական եզրակացություն որդեգրման հնարավորության մասին, ապա դա նշանակում է, որ հաջորդաբար կատարվել են նաև որդեգրման կարգի 7-րդ, 8-րդ, 9-րդ կետերով նախատեսված գործողությունները, այսինքն տալով դրական եզրակացություն որդեգրման հնարավորության մասին, մարզպետարանը պարտավոր էր 3 աշխատանքային օրվա ընթացքում դիմողի անձնական գործը ուղարկել նախարարություն, նախարարությունն էլ ստանալով պարտավոր էր 3 աշխատանքային օրվա ընթացքում վերցնել կենտրոնացված հաշվառման դիմողին եւ կազմել ձև 5 տեղեկանքը։ Այստեղ եւս կառավարությունը որևէ հայեցողություն չի սահմանել։ Եթե առկա է մարզպետարանի այդ մարզպետի եզրակացությունը, ապա այս ընթացակարգը պետք է տեղի ունենա առանց որևէ ուրեմն երկընտրանքի։ Եւ դատավորը առաջնորդվել է այդ կանխավարկածով, որ եթե իրեն ներկայացնում են համապատասխան դրական եզրակացությունը մարզպետի կողմից տրված, ուրեմն նշանակում է ամբողջ ընթացակարգը եւս պետք է կատարված լիներ։ Բացի այդ, հարգելի խորհուրդ, կառավարության համապատասխան որոշումից, այսինքն որդեգրման կարգից բխում է, որ եթե մարզպետը դիմողին տվել է դրական եզրակացություն, ապա սահմանված ժամկետում նախարարության կողմից դիմողին կենտրոնացված հաշվառման չվերցնելու պարագայում դիմողը այնուամենայնիվ պետք է համարվեր կենտրոնացված հաշվառման վերցված, հիմք ընդունելով վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 48-րդ հոդվածով նախատեսված իրավաբանական ֆիկցիան։ Այլ կերպ ասած, մարզպետի կողմից դիմողին տրված դրական եզրակացության առկայության պայմաններում նախարարությունը պարտավոր էր սահմանված ժամկետում այդ անձին վերցնել կենտրոնացված հաշվառման, որը իրավունք է տալիս անձին որդեգրելու երեխա։ Եվ եթե նախարարությունը դա չի արել, ապա դիմողին կենտրոնացված հաշվառման վերցնելու մասին վարչական ակտը պետք է համարվի ընդունված մեր նշած իրավաբանական ֆիկցիայի ուժով։ Եվ նաև անհրաժեշտ եմ համարում այստեղ վկայակոչել վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 48-րդ հոդվածի 3-րդ մասը, որի համաձայն, եթե դիմումով հայցվում է որոշակի փաստ հաստատելու կամ արձանագրելու վերաբերյալ վարչական ակտի ընդունում, որով սահմանված իրավունքները անձին կարող են հավաստել սահմանված ձևի փաստաթղթով, ապա փաստաթուղթը չստացած անձն ազատվում է այն պատասխանատվությունից կամ պարտականություններից, որոնք օրենքով սահմանվում են այդ փաստաթուղթը չունենալու համար։ Տիպիկ մեր իրավիճակն է, հայցվել է որոշակի փաստ հաստատելու արձանագրելու վերաբերյալ վարչական ակտ, այսինքն որ այս մարդը ուրեմն իրավունք պետք է ունենա որդեգրման գործընթացին մասնակցել, դա պետք է հաստատվեր հատուկ սահմանված ձևանմուշով, փաստաթղթով, ձև 5 տեղեկանքով, որը եթե չի տրվել սահմանված ժամկետում, ժամկետն էլ 3 աշխատանքային օր է, շատ կարճ, ապա ուրեմն անձը պետք է ազատվի բոլոր այդ պարտականությունից, այս տեղեկանքի չներկայացման հետ կապված։ Այսինքն օրենսդիրը արդեն ասել է, որ բացասական հետևանքները չեն կարող անձի վրա դնել, եթե հանրային իշխանության կամ վարչական մարմիններն են այստեղ թերացել։ Հետևաբար մենք գտնում ենք, որ ուրեմն այդ որպես երեխա որդեգրել ցանկացող անձ կենտրոնացված հաշվառման վերցված լինելու մասին ձև 5 տեղեկանքի բացակայությունը ինքնին չի կարող համարվել կարգապահական իրավախախտում։ Եվ երրորդը, մեր հարցադրման մեջ այս մասին ուրեմն խոսեցինք, հարգելի խորհուրդ, որ վարույթ հարուցելու որոշումից դուրս մեկ նոր իրավախախտում է վերագրվել դատավորին, դա երրորդ ենթադրյալ իրավախախտումն է, խոսքը վերաբերում է ընտանեկան օրենսգրքի իրավահարաբերության ծագման պահին գործող խմբագրությամբ 113-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված եզրակացության բացակայությանը։ Սա վարույթ հարուցելու որոշման մեջ չկա, նոր իրավախախտում է միջնորդության մեջ նշված, բայց մենք անհրաժեշտ ենք համարում այնուամենայնիվ սրան եւս ըստ էության առարկայական անդրադառնալ։ Այս եզրակացությունը վերաբերում է որդեգրման հիմնավորվածությանը, երեխայի լավագույն շահերին եւ ուրեմն որդեգրել ցանկացող անձի եւ երեխայի միջև շփումների փաստին։ Օրենսդիրը այդպես է սահմանել։ Հիմա մենք գտնում ենք, որ այս բոլոր տվյալները, այսինքն որդեգրման հիմնավորվածությունը, երեխայի լավագույն շահին համապատասխանելը որդեգրման, ինչպես նաև որդեգրել ցանկացող անձի եւ երեխայի փաստացի շփումները, բոլորը մենք բովանդակային առումով խնդրո առարկա գործում ունեցել ենք։ Այսինքն ունեցել ենք անհրաժեշտ բոլոր տվյալները, տեղեկությունները, որոնք որ բովանդակային առումով այս եզրակացության առկայությունը այդքան էլ ուրեմն պարտադիր չեն դարձնում։ Ինչի մասն է խոսքը, հարգելի խորհուրդ, ուրեմն միասնական սոցիալական ծառայության Արտաշատի տարածքային կենտրոնի 2024 թվականի հունիսի 28-ին կազմված եզրակացությամբ, որն էլ իր հերթին հիմք է հանդիսացել այն վերը նշված մարզպետի դրական եզրակացության կայացման համար, այդ մի խոսքով այդ միասնական սոցիալական ծառայության եզրակացությամբ նշված է հետևյալը. դիմողը, երեխան եւ երեխայի կենսաբանական ծնողները բնակվում են նույն հասցեում, նույն տանիքի ներքո 12 անդամից բաղկացած ընտանիքում։ Երեխան դիմողի եղբոր դուստրն է։ Բացի երեխայից, դիմողի եղբայրը ունի եւս 6 երեխա։ Երեխայի որդեգրման որոշումը դիմողը կայացրել է ընտանիքի բոլոր անդամների հետ համատեղ, ովքեր իրենց համաձայնությունն ու աջակցությունն են հայտնել դիմողի այդ որոշմանը։ Բացի այդ, այս եզրակացությունը տեղեկություններ է պարունակում երեխայի եւ դիմողի անձնական շփումների մասին։ Քննարկվող փաստաթղթից ակնհայտ է, որ դիմողը եւ երեխան, ապրելով համատեղ նույն տանը, մշտապես գտնվում են փաստացի շփման մեջ, այնքանով որքանով դա հնարավոր է, մանկահասակ այդ պահին դեռ 1 տարեկանը չլրացած երեխայի պարագայում։ Բացի այդ, նշված եզրակացության համաձայն դիմողը օգնել է իր եղբոր երեխաների, այդ թվում նաև այս մեր երեխայի խնամքի կազմակերպման հարցում, ինչը եւս վկայում է երեխայի եւ դիմողի անձնական շփումների փաստի մասին։ Ուրեմն հաշվի առնելով այս միասնական սոցիալական ծառայության 2024 թվականի հունիսի 28-ի եզրակացության բովանդակությունը, ինչպես նաև այն հանգամանքը, որ Արարատի մարզպետը որդեգրման հնարավորության մասին նոյեմբերի 26-ի դրական եզրակացությունը տվել է հիմք ընդունելով հենց այս միասնական սոցիալական ծառայության եզրակացությամբ նշված տվյալներն ու տեղեկությունները, դատավորը համարել է, որ բովանդակային առումով ընտանեկան օրենսգրքի իրավահարաբերության ծագման պահին գործող խմբագրությամբ 113-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված եզրակացության մեջ ներառվող բոլոր տվյալներն ու տեղեկությունները ինքը ունի։ Իրեն սա բավարար է, որտեղ այդ նորմը խոսում է, ուրեմն նորից կրկնեմ, երեխայի որդեգրման հիմնավորվածության, երեխայի լավագույն շահերին որդեգրման համապատասխանության եւ երեխայի ու որդեգրել ցանկացող անձի շփումների մասին։ Իսկ այս բոլոր տվյալները մենք գործով փաստորեն ունեցել ենք։ Եւ գտնում ենք, որ սա եւս չի կարող հանգեցնել որևէ կարգապահական պատասխանատվության, այս եզրակացության բացակայությունը։ Հաջորդ փաստարկը, հարգելի խորհուրդ, վերաբերում է դատական օրենսգրքի 142-րդ հոդվածի 9-րդ մասով սահմանված երաշխիքի կիրառությանը։ Մենք գտնում ենք, որ այս գործով ներկայացված դիմումը վարույթ ընդունելը եւ որդեգրման վերաբերյալ վճիռ կայացնելը ոչ այլ ինչ է, քան արդարադատություն կամ որպես դատարան օրենքով նախատեսված այլ լիազորություններ իրականացնելիս օրենքի մեկնաբանության, փաստերի եւ ապացույցների գնահատման արդյունք։ Եւ դա չի կարող որակվել որպես կարգապահական պատասխանատվություն, կարգապահական իրավախախտում։ Սույն դեպքում նախարարն անտեսել է, մեր կարծիքով, որ արդարադատություն կամ որպես դատարան այլ լիազորություններ իրականացնելիս օրենքի մեկնաբանությունը, փաստերի եւ ապացույցների գնահատումը դատավորի մենաշնորհն է, իսկ դրա համար դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելը ոչ միայն արգելված է ուղղակիորեն դատական օրենսգրքի 142-րդ հոդվածի 9-րդ մասով, այլ նաև հակասում է դատական օրենսգրքի 141-րդ հոդվածի 2-րդ մասով ամրագրված օրինականության, դատական գործունեությանը չմիջամտելու, դատավորի եւ դատարանի անկախությունը հարգելու եւ հեղինակությունը բարձր պահելու սկզբունքներին։ Այս ամբողջը մեր այս երեք խախտման վերաբերյալ մեր դիրքորոշումը վկայում է այն մասին, որ դատավորը պարզապես մեկնաբանել է իրավանորմերը, քաղաքացիական դատավարության օրենսգրքի եւ ընտանեկան օրենսգրքի եւ իր ձեռքի տակ առկա փաստերը գտել է, որ դրանք բավարար են այս նորմերի կենսագործման համար։ Եւ կարծում ենք, որ այս երաշխիքը մեր նկատմամբ կիրառելի է։ Վերջին փաստարկը, հարգելի խորհուրդ, վերաբերում է մեղքին։ Գտնում ենք, որ ուրեմն այդ ենթադրյալ արարքի եւ դրա հետևանքների նկատմամբ դատավորի մեղքը բացակայում է, հետևանք ընդհանրապես չկա։ Մենք փորձեցինք նաև հարցերի տեսքով ճշտել, նախարարության ներկայացուցիչը արարքը ինքնին ներկայացրեց որպես արարքի հետևանք, մեր կարծիքով դա անընդունելի է, եւ որևէ կոպիտ անփութության մասին այստեղ խոսք լինել չի կարող։ Տեսեք, ինչ է տեղի ունեցել դիմումը վարույթ ընդունելու եւ որդեգրման վճիռ կայացնելու արդյունքում։ Երեխան որդեգրվել է իր հարազատ հորաքրոջ կողմից, ով ամուսնացած չէ, զավակներ չունի։ Երեխան բազմազավակ ընտանիքի 7 զավակներից մեկն է եւ մնացել է նույն տանը, որ նույն ընտանիքում, որտեղ ինքը բնակվում էր։ Ծնողների համաձայնությամբ, այսինքն որևէ ուրեմն խնդրահարույց իրավիճակ այստեղ առկա չէ եւ մեղքի մասին խոսելը կարծում ենք, որ ավելորդ է։ Այսքանը, հարգելի խորհուրդ, մենք գտնում ենք, որ դատավորը ենթակա չէ սույն միջնորդությամբ կարգապահական պատասխանատվության։ Շատ լավ, շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Այդ պետք է մնա միացած, որ բոլորին էլ լսվի։ Խնդրեմ ձեր հարցերը նախարարի հարգելի ներկայացուցիչներ, եթե ունեք իհարկե դատավորին։ Շնորհակալություն։ Տիկին Աթոյան, դիմումը վարույթ ընդունելու ժամանակ դիմումին կից ներկայացված եղել են 262-րդ հոդվածի համապատասխան մասի 6-րդ ու 10-րդ կետերով նախատեսված փաստաթղթերը։ Ոչ։ Դիմումը վերադարձնելուց հետո, երբ որ երկրորդ անգամ ներկայացվել են, դիմումը երկրորդ անգամ ներկայացվել է, այդ ժամանակ ներկայացված եղել են նույն փաստաթղթերը։ Ոչ։ Գործով որոշում կայացնելիս կենտրոնացված հաշվառման վերցնելու վերաբերյալ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության կողմից տրված տեղեկանք գործում առկա եղել է, թե ոչ։ Ոչ։ Այլ հարցեր չունեմ, հարգելի խորհուրդ։ Շատ լավ։ Խորհրդի հարգելի անդամներ, ասեք, թերթով։ Խնդրեմ։ Պարոն Հակոբյան, հարցս ուղղում եմ ձեզ, որևէ գնահատական չտալով ձեր դիրքորոշմանը կապված վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 48 հոդվածի կարգավորման հետ, հետեւյալ հարցը։ Ձեր այդ դիրքորոշումը, որ փաստաթուղթ ստացած չլինելու պայմաններում օրենքով սահմանված կարգով համարվում է այդ փաստաթուղթը արդեն ընդունված, նման դիրքորոշում դիմողը իր դիմումում նշել է, թե ոչ։ Ոչ։ Այդ պարագայում, եթե դիմողը դա չի նշել, հաջորդ հարցս, դատավորը իր եզրահանգումները կատարելով, որ այ այս փաստաթուղթը բացակայ է, բայց հաշվի առնելով, որ օրենքով սահմանված կարգով դա համարվում է ընդունված, նման եզրահանգում ունի դատարանը իր դատական ակտում։ Ոչ։ Շնորհակալություն։ Շատ լավ, խնդրեմ։ Շնորհակալություն, ես մի շարք հարցեր ունեմ։ Շնորհակալություն, ես մի շարք հարցեր ունեմ։ Այ ես հարցրեցի նախարարության ներկայացուցչին, ասացի, ինչ նպատակ է հետապնդում կենտրոնացված հաշվառումը որդեգրվողի։ Դուք կպատասխանեք այդ հարցին, ձեր պատկերացումները ո՞րն է։ Հարգելի խորհուրդ, մենք համամիտ ենք նախարարության դիրքորոշման հետ այդ նպատակի առումով, այո, պետական վերահսկողություն եւ կարևոր է դա որդեգրման իրավաչափությունն ապահովելու տեսանկյունից։ Խնդրում եմ բացատրեք, այդ հաշվի առնելով նորմատիվ իրավական ակտերը եւ օրենսդրությունը, որդեգրումը որտեղից է սկսվում։ Երեխայի որդեգրման պրոցեսը որտեղից է սկսվում։ Հարգելի խորհուրդ, տարբեր ընթացակարգեր կան, կոնկրետ տվյալ դեպքում, քանի որ որդեգրել ցանկացող անձը, ասենք, ազգականն է, որդեգրման կարգում հատուկ կարգավորում կա այդ մասին, եւ ինքը ներկայացնում է իր տվյալ մարզի, իսկ եթե Երևան քաղաքում է, ասենք, մարզում մարզպետարան, Երևան քաղաքում քաղաքապետարան հատուկ դիմում, որ ինքը ցանկանում է հաշվառվել որպես որդեգրել ցանկացող անձ եւ մեր դեպքում նաեւ թե կոնկրետ որ երեխային է ցանկանում որդեգրել։ Մեր դեպքում մի քիչ ավելի պարզ է եղել ընթացակարգը, որովհետեւ երեխան իր եղբոր զավակն էր։ Եվ ինքը հենց այդ երեխային էր ցանկանում որդեգրել։ Ուրիշ դեպքեր հնարավոր է լինեն, որ ուրիշ երեխայի առանց ծնողական խնամքի մնացած ոչ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, դրանք լրիվ տարբեր ընթացակարգ են։ Մեր դեպքում միայն այդ որդեգրման կարգի 4-րդ կետի երկրորդ նախադասությունն է պատասխանը տալիս։ Արդյոք եթե ծնողները կենդանի են եւ տալիս են իրենց համաձայնությունը, օրենսդրության տեսակետից դիտվում է որպես առանց խնամքի մնացած երեխա։ Ոչ։ Այդպիսի կարգավորում չկա, հատուկ մենք դա ուսումնասիրել ենք, նաև ասեմ, հարգելի խորհուրդ, որ միջնորդության մեջ մեկ կամ երկու էջում նշված են այդ նորմերը առանց ծնողական խնամքի մնացած երեխայի վերաբերյալ, բայց երևի թե դրանք վրիպակի արդյունք են, այդպիսի փաստական հանգամանք այս գործով առկա չէ, եւ այդ հասկացությանը այդպիսի հատուկ նաև օրենք կա, եւ այդ հասկացությանը մեր դեպքում երեխան չի համապատասխանել։ Այդ դեպքում խնդրում եմ ասեք, ինչ նպատակ է հետապնդում որդեգրումը։ Տվյալ դեպքում։ Ընդհանրապես։ Ընդհանրապես, որ մարդը իրեն լիարժեք զգա, միգուցե ընտանիք ունենա, չգիտեմ, չեմ կարող ասել ընդհանրապես։ Տվյալ դեպքում այդ կինը ամուսնացած չի եղել, եղբայրը շատ երեխաներ է ունեցել, մեր հայ հասարակությունում, հատկապես գյուղական վայրերում, այդպիսի դեպքեր կան, հիմնականում դա կատարվում է օրենքների շրջանցմամբ, ուղղակի, բայց հիմա այս դեպքում որոշել էին օրենքով սահմանված կարգով որդեգրման պրոցես իրականացնել։ Այ ընտանեկան օրենսգրքի 112-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ պարբերությունը, որ նշված է, դրա մեկնաբանությունը ոնց կտաք, որդեգրումը համարվում է առանց ծնողական խնամքի մնացած երեխայի եւ շարունակություն։ Չի դիտարկվում որպես բոլոր դեպքերում առանց խնամքի մնացած, կամքով ծնողների կողմից իրենց կամքով առանց խնամքի թողած եւ բնության ուժով, այսինքն ոչ, հարգելի խորհուրդ, օրենսդրական կարգավորումներում թերություններ կան, բայց հստակ հասկացություն կա օրենքի մեջ, թե ինչ է նշանակում առանց ծնողական խնամքի մնացած երեխա, մեր դեպքում այդ հասկացությունը չի տարածվում այս երեխայի վրա։ Լավ, դեռ փաստարկներից մեկը վերաբերում է նրան, որ դատավորը մեկնաբանել է այդ փաստաթղթերի բացակայությունը, ձեր, ես չգիտեմ դատավորը համաձայն է ձեզ հետ թե չէ, հաշվի առնելով, որ պետական մարմինը հաշվառումը կենտրոնացված չի կատարել, դատավորը մեկնաբանել է դա որպես արդեն տեղի ունեցած փաստ, ֆիկցիա։ Ես ճիշտ հասկացա ձեր մեկնաբանությունը։ Արդյոք դատավորը համաձայն է այդ մեկնաբանությանը։ Եզրակացության առկայության պայմաններում, ինչը ինձ տրամադրվել է դատական նիստի ընթացքում, դատարանը մեկնաբանել է ճիշտ այդպես։ Շատ լավ։ Այդ դեպքում խնդրում եմ ասեք, դատավարությունում հստակ նշված է, թե որ դեպքում կարող է, ոչ թե կարող է, այլ պարտադիր է, որ մերժվի որդեգրման պահանջը, որդեգրման դիմումը։ Եվ սահմանված է մեկ դեպքերից մեկը թերություն ունենալու, փաստաթղթերի թերություն։ Դուք սա թերություն գնահատել եք, թե ոչ։ Ֆորմալ առումով այո։ Բայց հարգելի խորհուրդ, այդ թերություն, այդ նորմն էլ է ենթարկվել մեկնաբանության դատավորի կողմից, որ այստեղ թերությունը այն աստիճան լուրջ չէ, որ այդ որդեգրման հարցը մերժվի։ Ներողություն, պարոն հարգելի ներկայացուցիչ, մենք դուք մի անգամ մի գործով այդ մեկնաբանության վերաբերյալ ասել եք, մենք դատական ակտ ենք կայացրել, հետո կարդացել եք։ Այո, իհարկե։ Հա։ Չեք փոխել ձեր դիրքորոշումը այդ մեկնաբանության մասով։ Լավ, հարց չունեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, ունեք հարց։ Տիկին Հարություն, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի ներկայացուցիչ կամ հարգելի դատավոր, ով որ հարմար կգտնի պատասխանել այս հարցին։ Ներկայացուցիչ իր խոսքում ասաց, որ ըստ էության կենտրոնացված հաշվառման վերցնելու մասին տեղեկանքը որպես այդպիսին գնահատվում է որպես ձևական պահանջ, քանի որ դրա համար որպես նախադրյալ հանդիսացող բոլոր գործողությունները համենայն դեպս ըստ դատարանի մեկնաբանման արդեն իսկ կատարված էին, ուստի կենտրոնացված հաշվառման վերաբերյալ երկու տեղեկանքներն էլ, տվյալ դեպքում եւ ձև 2-ը եւ ձև 5-ը, մի դեպքում երեխայի որդեգրման համար հաշվառման վերցված լինելու, մյուս դեպքում որդեգրողի կողմից հաշվառված լինելու վերաբերյալ զուտ ձևական պահանջներ էին եւ հետեւաբար այդ տեղեկանքները ներկայացրած չլինելու հանգամանքը այդքան էլ էական չի գնահատվել։ Ես ճիշտ հասկացա։ Այո, հարգելի խորհուրդ։ Շնորհակալություն։ Այդ դեպքում երկրորդ հարցս ուղղեմ, եթե հնարավոր է, այն կարգը որդեգրման, որով որ առաջնորդվում են եւ մարզպետարանները եւ իրավասու մարմինները եւ այդ թվում նաեւ նախարարությունը, կարգը համապատասխան ընթացակարգերը սահմանելիս նշում է նաեւ, որ պետք է ուղարկվի ամբողջ անձնական գործը, այդ թվում նաեւ բոլոր եզրակացությունները, որոնք հիմք են հանդիսացել հաշվառման վերցնելու նպատակով։ Այդպես էլ նշված այդ բոլոր փաստաթղթերի օրինակները ուղարկվում են աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն կենտրոնացված հաշվառման վերցնելու նպատակով։ Ես ուզում եմ հասկանալ, եթե դա ձևական բնույթ էր կրում, ըստ ձեզ ինչ նպատակ էր հետապնդում տեղեկանք տրամադրելու համար, ընդամենը եռօրյա ժամկետում զուտ այդ տեղեկանքը, այսպես ասած, տրամադրելու անհրաժեշտության դեպքում այդ ամբողջ փաստաթղթերը նախարարություն ներկայացնելու դեպքը, մանավանդ որ տվյալ դեպքում նախարարությունը չի ներկայացրել համապատասխան տեղեկանքը, քանի որ ըստ նյութերից պարզվում է, որ լրացուցիչ բացակայող փաստաթղթի մասին հարցում է ներկայացրել մարզպետարանին։ Շնորհակալություն։ Տեսեք, հարգելի խորհուրդ, այդ ընթացակարգը կարևոր է պետության տեսանկյունից, երբ գործադիր իշխանության հանրապետական մարմինը բոլոր որդեգրման դեպքերը որդեգրել ցանկացող բոլոր անձանց եւ որդեգրման ենթակա բոլոր երեխաներին վերցնում է հաշվառման եւ այդ փաստաթղթավորումը պետք է տեղի ունենա, բայց ամեն մի կոնկրետ դեպք իր առանձնահատկության մեջ պետք է մենք վերլուծենք։ Մեր կարծիքով այս կոնկրետ դեպքում, միայն այս կոնկրետ դեպքում այդ տեղեկանքների բացակայությունը կրել են ձևական բնույթ։ Խնդրեմ։ Պարոն Հակոբյան, պարոն Զեյնալյանը նշեց, որ եզրակացություն է եղել, որը ներկայացնելու պահանջ օրենքով սահմանված է եղել, սկզբում ներկայացված չի եղել, որից հետո գործի քննության ընթացքում ներկայացվել է։ Խնդրում եմ նշեք, դուք էլ մանրամասնեք, թե խոսքը որ եզրակացության մասին է կոնկրետ եւ վճռի կայացման տեսանկյունից ինչ նշանակություն է ունեցել նշված փաստաթուղթը գործում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այդ հարգելի խորհուրդ, դատաքննության ընթացքում երկու եզրակացություն են ներկայացվել եւ դրանք վճռորոշ նշանակություն են ունեցել վճռի կայացման համար։ Մեկը մարզպետի եզրակացությունն է որդեգրման հնարավորության մասին, որտեղ մեր դիմողին տրվել է դրական եզրակացություն երեխա որդեգրելու հնարավորության վերաբերյալ։ Սա ժամկետով եզրակացություն է, 1 տարի է ուժի մեջ եւ սա է հենց հիմք հանդիսանում այն իմ նշած կենտրոնացված հաշվառման գործընթացը իրականացնելու համար։ Երկրորդը, որ դատաքննության ընթացքում ներկայացվել է, միասնական սոցիալական ծառայության Արտաշատի տարածքային կենտրոնի եզրակացությունն է, որը վերաբերում է այդ ընտանիք կատարված այցելությանը։ Եթե այս դեպքում երեխան եւ որդեգրողը չապրեին նույն ընտանիքում, սա բավարար չէր լինի։ Սա միայն տվյալներ կպարունակեր որդեգրել ցանկացող անձի կենսապայմանների մասին։ Բայց մեր կոնկրետ դեպքի առանձնահատկությունը հենց այն է, որ երեխան եւ այդ դիմողը ապրում են նույն ընտանիքում, նույն տանը եւ այցելությամբ մեզ հետաքրքրող բոլոր հանգամանքները նշվել են։ Մասնավորապես որդեգրման հիմնավորվածություն, երեխայի լավագույն շահ եւ նրանց միջև շփումներ։ Եվ սրանց հիման վրա դատավորը այդ 113-րդ հոդվածի երկրորդ մասով սահմանված պահանջը հաղթահարված է համարել։ Վերջացրիք, տիկին Համբարձում։ Խնդրեմ։ Հարգելի ներկայացուցիչ, ձեզ ուղեմ, եթե դատավոր ուզենա լրացնի, իհարկե, նշեցիք, որ այդ մարզպետանի կողմից տրված տեղեկանք եզրակացությունը, հա, փաստաթուղթը ինքը հիմք է հետագայում կենտրոնական հաշվառման վերցնելու համար։ Դա հիմք է, թե դա ենթադրում է հետագայում, օրինակ, ավտոմատ հաշվառում, ինչպիսին է ձեր տեղեկատվությունը։ Հարգելի խորհուրդ, մեր ամբողջ դիրքորոշումը կառուցված է այդ տրամաբանության վրա, որ դա ավտոմատ գործընթաց է, որովհետև այլ որևէ որոշում լիազորված չեն ընդունել պետական մարմինները։ Ինչից է ձեր այդ ներքին համոզմունքը կամ հետևությունը։ Կառավարության որոշմամբ սահմանված որդեգրման կարգի դրույթների տառացի մեկնաբանությունից այնտեղ որևէ այլ կառուցակարգ չկա, օրինակ, ասենք քաղաքացիական դատավարության օրենսգրքով կա հայցադիմումը վերադարձնել կամ վարույթ ընդունել, չէ, այնտեղ չկա տենց բան։ Եթե դա եղավ, 3 աշխատանքային օրում պարտադիր պետք է ուղարկվի եւ ստանալուց 3 աշխատանքային օրում պարտադիր պետք է հաշվառվի, վերջ։ Սա է կարգավորումը։ Եթե կարելի է մի լրացում էլ ես անեմ, կառավարության որոշմամբ որդեգրման ողջ գործընթացը եզրափակվում է մարզպետի դրական կամ բացասական եզրակացությամբ։ Հենց այդտեղից էլ բխեցրել է դատարանը այդ միտքը, այդ կանխավարկածը, որ ուրեմն հաշվառումը եղել է համապատասխան, որպեսի հիմքով էլ դրական եզրակացություն է ներկայացվել արդեն դատաքննության փուլում դատական նիստին, որին մասնակցել է նաև Արտաշատի ՄՍՑ-ի ներկայացուցիչը, դիմողը եւ այս ամբողջ փաստարկները եւս մեկ անգամ այնտեղ փաստվել են։ Այսինքն դատարանի համար այդ պահին ապացույցների համակցության մեջ եւ ներքին համոզմամբ ձևական խոչընդոտ էր դատական նիստը օրինակ հետաձգել ու այդ հաշվառումը ուզել, հաշվի առնելով, որ արդեն այդ եզրափակող փաստաթուղթը եղել է գործում, տրամադրվել է դատարանին։ Շնորհակալություն տիկին Աթոյան պարզաբանման համար։ Այդ դեպքում մի հատ էլ հարցադրում, այդ դեպքում ըստ ձեզ պետությունը ինչի համար է ստեղծել այդ հաշվառման մեխանիզմը կամ ընթացակարգը ընդհանրապես, եթե իսկապես ավտոմատ է եւ դա եզրափակիչ փուլն է։ Հարգելի խորհուրդ, այդ հարցը մի քանի անգամ հնչեց, մենք կարծում ենք, որ դա որդեգրման գործընթացի իրավաչափության նկատմամբ պետության վերահսկողության համար գործուն մեխանիզմ է, շատ կարևոր է դա։ Մենք չենք արժեզրկում այդ կարգավորումների նշանակությունը։ Պարզապես ասում ենք, որ այս կոնկրետ դեպքում դրանց բացակայությունը ձևական բնույթ է կրել միայն այս գործով։ Մեր դիրքորոշումը սա է, ոչ թե մենք ասում ենք պետք չեն այդ կարգավորումները մեզ։ Ոչ, դրանք կարևոր կարգավորումներ են։ Ուղղակի դատարանը որոշ, հենց նրա համար է դատարան, որ մի ինքը նորմերը, փաստերը մեկնաբանելուց հասկանա, որ այս դեպքը կարող ենք եւ հաղթահարված համարել։ Բոլոր հարցերը այստեղ արդեն արծարծված են, բոլոր տեղեկությունները բովանդակային առումով ունեմ։ Ինչու արհեստական խոչընդոտ ստեղծեմ այն պարագայում, երբ գլխավոր դերակատարները, մարզպետարանը եւ նախարարությունը, թերանում են իրենց աշխատանքում։ Դիմողը չի կարողանում այդ ամեն ինչը ճիշտ կազմակերպել, որովհետև թերանում է, նույնիսկ պատասխան ունի, որ ասենք մարզպետարանը տեղեկանք չի տրամադրում, ինչ որ այսպիսի բաներ, որոնք որ ասենք արհեստականորեն խոչընդոտ են ստեղծել, դատավորն էլ մտածել է, որ այդ խոչընդոտները այս կոնկրետ դեպքում բավարար են, այն փաստակազմի առկայությունը բավարար է խոչընդոտները հաղթահարելու համար։ Շատ լավ, շնորհակալ։ Ես լրացում անեմ։ Տեսեք, մենք ունենք ամենևին չնսեմացնելով պետական որևէ մարմնի դեր ու նշանակությունը, այնուամենայնիվ որդեգրման գործընթացը բացառապես դատավարական կարգով իրականացվող գործընթաց է։ Եվ դատավարական կարգով գործընթացի պայմաններում կարծում եմ արդարադատությունը պետք է տեսանելի լինի եւ ավելի իրական, այսինքն ֆորմալ խոչընդոտները տվյալ դեպքում վարչարարության արդյունքում դիմողի հանդիպած խոչընդոտները հենց դատարանը պիտի վերացնի։ Այսինքն դատարանի առաքելությունը հենց կայանում է դրանում, եւ դրա համար դատարանը այս ամբողջի հաշվառմամբ նույնիսկ կարող եմ ասել, որ մենք ունենք երկու դրական եզրակացություն, իդենտիկ տարբեր ամիսների, որը ձայնագրման ուսումնասիրությունից ակնհայտ է դառնում, որ ես այդ հարցը բարձրացնում եմ դիմողին, դիմողն ասում է, դե մարզպետարանը երկու հատ է տրամադրվել, երևի շատ վստահ է եղել, երկու անգամ է դրական եզրակացություն տվել։ Այսինքն այստեղ չեմ էլ ուզում որակեմ ինչի արդյունքում է երկու եզրակացություն բովանդակային առումով լրիվ իդենտիկ տրվել, այնուամենայնիվ դատարանի մոտ այն խորին համոզմունքն է եղել, որ էլ ավելի խոչընդոտներ, որ անձը իր իրավունքները իրացնելիս դատարան է դիմում, չպիտի էլ հանդիպի։ Դատավարական փուլում դիմումը վերադարձնելուն չեմ անդրադառնում, որովհետև դրանց անդրադարձանք Վճռաբեկ դատարանի նախադեպային որոշմանն էլ վկայակոչում արվեց իմ ներկայացուցիչի կողմից։ Վերջը երեխան հաշվառվել է, թե ոչ։ Ինչպես։ Երեխան հաշվառվել է, թե ոչ վերջնափուլում։ Այս պահի դրությամբ տեղեկացված եք, ունեք տեղեկատվություն։ Տեղեկություն չունեմ։ Շատ լավ։ Շատ լավ։ Ճիշտ է։ Էլի հերթական անգամ ամենավերջում եմ ես հարցերը տալիս, շատ հարցեր տրվում են իմ գործընկերների կողմից, բայց այնուամենայնիվ ունեմ եւս մի քանի հարց։ Այ դուք ասացիք Վճռաբեկ դատանի որոշման հիման վրա կարծում եք, որ պետքա դա այդ հանգամանքները վարույթ ընդունելու կամ հետ կապված խոչընդոտներ չհանդիսանան եւ ըստ այդմ վարույթ եք ընդունել, այն կանխավարկածով, որ հետագայում կլրացվի, ճիշտ եմ հասկացել ես։ Այո։ Շատ լավ, երբ որ այ հետագայում չլրացվեցին այն փաստաթղթերը, որոնք որ ի սկզբանե հայցադիմումը վերադարձնելու հիմք չեք դիտարկել, որևէ միջոց ձեռնարկեցիք թե ոչ, ու հետո մյուս հարցը կտամ։ Կրկնվեմ, այնուամենայնիվ դատաքննության փուլում, երբ արդեն ինձ ներկայացվեց մարզպետի դրական եզրակացություն, նաև միասնական սոցիալական ծառայության Արտաշատի համապատասխան դրական եզրակացություն, այսինքն երկու դրական եզրակացություններ, դրանց հաշվառմամբ դատարանը չպահանջեց ձև 2 եւ ձև 5-ի հաշվառման տեղեկանքները, համարելով, որ գործընթացը որդեգրման կառավարության որոշմամբ սահմանված եզրափակվում է հենց այդ դրական եզրակացությամբ եւ ելել եմ այդ կախավարկածից, որ ուրեմն արդեն հաշվառումը կա։ Հասկանալի է։ Իսկ դրա մասին վճռում պատճառաբանական մասում դրա մասին անդրադարձ ունեք, որ այդ հաշվառման վերաբերյալ փաստաթղթերը այս պարագայում SSS հանգամանքները հաշվի առնելով հաշվառման վերաբերյալ փաստաթղթերի բացակայությունն ինքնին հիմք չէ սույն դիմումը մերժելու համար։ Իհարկե այդ հարցը էլի հնչել է, բայց քանի որ շարունակվող էր, ես դրա համար Իմ վճիռը բացառապես երեխայի լավագույն շահի դատավարական փուլում եւ նաեւ մինչեւ դատարանը տեղի ունեցած բոլոր այդ ուսումնասիրությունների արդյունքում ձեռք բերված ապացույցների համակցության վրա, ներքին համոզման վրա եւ ինչու՞ չէ նաեւ դիմողի մայրանալու այդ սահմանադրական իրավունքի իրացմանն է միտված եղել, հարգելի խորհուրդ։ Շատ լավ։ Շնորհակալություն, ձեր ներկայացուցչին հարց տամ։ Հարգելի ներկայացուցիչ, այ դուք պնդում եք, ասում եք, քանի որ եռօրյա ժամկետում այլ որոշում կայացնելու, այլ գործողություն իրականացնելու իրավասություն պետական մարմինը չունի, գործում է այն կանխավարկածը, որ հաշվառված է եւ ֆիկցիայի վերաբերյալ եք նաեւ, չէ, շեշտադրումներ անում։ Չունենք իրավիճակներ, որ պետական մարմինը սահմանված ժամկետում կամ որևէ գործողություն չի անում, որի արդյունքում վարչական գործ է ծնվում, հա, վարչական պրոցես է սկսում, վարչական դատարանում, կամ որևէ հիմքով մերժում։ Այսինքն, եթե այդ եռօրյա ժամկետն անցավ, իմպերատիվը, որ անհնար է որևէ հիմքով մերժի, թեկուզ եւ սխալ։ Հարգելի խորհուրդ, իհարկե ունենք այդպիսի դեպքեր, բազմաթիվ են դատական գործերը, վարչական դատարանը ծանրաբեռնված է այդ գործերով եւ հենց այս գործով էլ դատավորի վարքագիծը միտված է եղել, որ այդ եւս մեկ կամ երկու նոր վարչական գործ չծնվի, որովհետեւ գործում արդեն առկա են եղել բավարար տվյալներ եւ տեղեկություններ, որոնք ծածկել են ձև 2 եւ ձև 5 տեղեկանքների առանձին ներկայացման անհրաժեշտությունը։ Իսկ մի փաստի մասին էլ խոսեցիք, որ դիմողը փաստաթուղթ է ներկայացրել, համաձայն որի, գուցե բառացի չասեմ հիմա, բայց ընդհանուր բովանդակությունը պետքա որ ասեմ, ըստ որի ներկայացրել էր, որ ապագայում կներկայացնեմ այս փաստաթղթերի համար դիմել եմ այսինչ պետական մարմնին։ Այդ ինչի մասին էր խոսքը։ Կա, չէ՞, այդպիսի բան Այո, հենց այդ փաստաթղթերի մասն էր խոսքը, որ ասում են չեն տրամադրում եւ այլն, եւ այդպես էլ չեն էլ տրամադրել։ Չէ, ինքը ասում է չեն տրամադրում, թե ասում է ես հենց տրամադրեն կներկայացնեմ ձեզ, ոնց որ թե այս երկու իրավիճակի մեջ տարբերություն կա։ Եթե ասում է չեն տրամադրում, այդ ժամանակ գուցե տեսականորեն մտածենք, որ լավ, քաղաքացու տեսանկյունից նայելով ինչ որ չգնա, չչարչարվի եւ այլն, եւ այլն, լրացուցիչ վարչարությունից խուսափի, ինչպես դուք եք ասում, բայց կարծեք թե այս իրավիճակում նշել է, որ ոնց որ ասած այդ վարույթ ընդունելու այդ ընթացիկ փուլն է հաղթահարել, էլի, ենթադրաբար։ Բայ ապագայում կներկայացնեմ, որտեվ դիմել եմ, դեռևս պատասխան չունեմ։ Հիմա մենք ունենք այսպիսի մի փաստաթուղթ, որ դիմել եմ, պատասխան չունեմ, բայց մենք չենք սպասում այս պատասխանին, ենթադրաբար հիմք ընդունելով, որ այն փաստաթղթերը, որոնք կարող են հիմք հանդիսանալ կենտրոնացված հաշվառման վերցնելու համար, այդ փաստաթղթերը կան։ Էլ ինչ ենք անում կենտրոնացված հաշվառումը։ Էսա իրավիճակը։ Հարգելի խորհուրդ, տեսեք, քանի որ նոր փաստաթուղթ է ներկայացվել դատաքննության ընթացքում, դիմումում չկցված, դա այդ նոր փաստաթղթերը նոր արդեն նշեցի, թե որոնք են, երկու եզրակացություններ։ Այդ նոր փաստաթղթերի ուսումնասիրության արդյունքում դատավորը արդեն հանգել են եզրակացության, որ վերջ, ամեն ինչ նորմալ է։ Տեղեկությունները, տվյալները բավարար չափով առկա են վճիռ կայացնելու համար։ Շատ լավ, շնորհակալություն, ես այլևս հարցեր չունեմ։ Մեզ հաջորդող գործողությունների մնաց ապացույցների հետազոտման փուլը եւ կունենանք եզրափակիչ ելույթներ, ապացույցների հետազոտման հետ կապված անհրաժեշտություն գտնում եք առարկայական այնպես հետազոտելու, որ բարձրաձայնվի, թե համարենք հետազոտված եւ խորհուրդը գիտի, խորհրդի բոլոր անդամները ամբողջ փաթեթը ստացել են, պարզ է նաեւ դուք գիտեք ինչ ներկայացրել եք, նաեւ հարգարժան դատավորը։ Խնդրեմ։ Անհրաժեշտություն չենք տեսնում, հարգելի խորհուրդ, կարող ենք համարել հետազոտված։ Շատ լավ, դուք ինչ կարծիքի եք, համարենք հետազոտված ամբողջ։ Շատ լավ, խորհրդի անդամները նույնպես։ Ես առաջարկում եմ կարճ ընդմիջում, մոտ 20 րոպե, եզրափակիչ ելույթներին դուք էլ կպատրաստվեք հետագայում եւ կավարտենք արդեն քննությունը։ Ընդմիջում։ Շնորհակալություն, կարող եք նստել։ Նիստը շարունակվում է ըստ էության ընդհատման պահից, խորհուրդն արձանագրում է, որ կազմի փոփոխություն չկա եւ մինչեւ ընդմիջումը այն անձինք, ովքեր ներկա են նիստին, այս պահին նույնպես ներկա են։ Խնդրեմ եզրափակիչ ելույթների համար նախարարի հարգելի ներկայացուցիչ, խնդրեմ մոտեցեք ամբիոն։ Շնորհակալություն։ Հարգելի խորհուրդ, խոսքս պետք է սկսեմ պարոն Հակոբյանի հետ համաձայնվելով։ Լիովին համաձայն եմ, որ այո, դատավորի մենաշնորհն է օրենքի մեկնաբանությունը եւ դրա կիրառումը։ Այնպես, ինչպես սույն վեճի տրամաբանության շրջանակներում աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության մենաշնորհն է կենտրոնացված հաշվառման վերցնելը եւ կենտրոնացված հաշվառման վերաբերյալ տեղեկանք տրամադրելը։ Եւ դատարանը չունի իրավասություն գնահատելու հարակից այլ հանգամանքների բերումով, բովանդակային այլ տեղեկություններ քննության առարկա դարձնելով, գուցե մասնագիտացված դատարանների իրավասության տիրույթ մտնելով, գնահատել, թե արդյոք փաստացի կենտրոնացված հաշվառման վերցված եղել է, թե չէ։ Սույն գործի փաստական հանգամանքները հստակ են։ Կենտրոնացված հաշվառում տեղի չի ունեցել։ Դրա մասին հայտնում է նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Բազմիցս առիթ ունեցա արդեն նշելու նույնական փաստական հանգամանքներով Բարձրագույն դատական խորհրդում մեջբերված այլ գործի վերաբերյալ։ Այստեղ կարծիք և փաստարկում է հնչեցվում դրա, ինչպես քաղաքացիական դատավարության օրենսգրքի 262-րդ հոդվածի նորմի բովանդակության տրամաբանությամբ այլ փաստաթղթերի ներկայացված լինելու, ինչպես նաև կոնկրետ այս դեպքում կենտրոնացված հաշվառման վերցնելու և դրա մասին տեղեկանք տրամադրելու ձևական բնույթ կրելու մասին, ինչպես նաև Վճռաբեկ դատարանի համապատասխան նախադեպային որոշում նույնպես մեջբերվեց, ի հիմնավորումն նրա, որ արդարացված է դա դիտել ձևական պահանջ և դրա անտեսման պայմաններում երկրորդ անգամ ներկայացված դիմումը վարույթ ընդունել այն դեպքում, երբ որ հակառակ քաղաքացիական դատավարության օրենսգրքի պահանջների համապատասխան փաստաթղթերը կրկին ներկայացված չեն եղել, ինչը հարցուպատասխանի փուլում նաև կրկին հաստատվեց ուղիղ հարցադրման պատասխաններով։ Նախ և առաջ ուզում եմ նշել, որ Վճռաբեկ դատարանի համապատասխան որոշումը, որը որ վկայակոչվեց, հարգելի խորհուրդ, աղերս չունի քննվող գործի փաստական հանգամանքների նկատմամբ։ Այստեղ պետք է նկատի ունենալ, որ ինքնին առանձին որոշումից վերցնել կանոնը և կիրառել դա ցանկացած իրավիճակների նկատմամբ արդարացված չի կարող լինել, սակայն ճշմարտություն, նոր ճշմարտություն բացահայտած չեմ լինի և վստահ եմ խորհուրդը գիտի իրավունքը և ես չեմ ծանրաբեռնի կրկին այս ուղղությամբ փաստարկումներ անելու ուղղությամբ։ Ինչ վերաբերում է ձևական պահանջներին, այստեղ նորից անդրադարձ կուզենամ անել։ Ցանկացած դատավարություն ինքնին կարելի է որոշակի առումով ասել ձևական պահանջների մի ամբողջություն է։ Եթե մենք ձևական պահանջների և դատավարական պահանջների պահպանումը չպահպանելը, կներեք, հիմնավորենք նրանով, որ դրանք պարզապես ձևական պահանջներ են, ներողություն, բայց ստիպված եմ գրոտեսկ անել այստեղ, հարգելի խորհուրդ։ Ենթադրենք քրեական հետապնդման մարմինները հաստատապես տեղյակ են, որ որևէ անձի բնակարանում պահվում է մեծ քանակությամբ զենք և զինամթերք։ Եվ կոպիտ ուժի գործադրմամբ մուտք են գործում բնակարան, արձանագրում են դա, քննիչը պարզապես կազմում է բնակարանի խուզարկության արձանագրություն, վերցնում է այդ բոլոր իրերը, անձի նկատմամբ հարուցում է քրեական հետապնդում, գործը ներկայացնում է դատարան։ Դատարանը, որը գործը կքննի, կկայացնի, շատ թռուցիկ եմ, հա, փորձում ասել, կկայացնի մեղադրական դատավճիռ, ասելով, դե ինչ պարտադիր է, որ բնակարանի խուզարկության, բնակարանում խուզարկություն կատարելու մասին թույլտվությունը դատարանը որոշմամբ թույլատրած լիներ, դա ձևական պահանջ է։ Այո, դա ձևական պահանջ է, հարգելի խորհուրդ, բայց այդ ձևական պահանջները դատավարություններում որոշակի երաշխիքներ ապահովելուն են ուղղված։ Կամ ամենայն հարգանքով նույն տրամաբանությամբ կա մեկ այլ ձևական պահանջ՝ դատավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելիս պարտադիր սույն բարձր ատյանի համաձայնությունն է անհրաժեշտ։ Պատկերացնենք, գլխավոր դատախազը պարզապես քրեական հետապնդում հարուցելու որոշում է կայացնում դատավորի նկատմամբ, գործը ուղարկում է դատարան։ Ձևական պահանջ է, բայց այդ ձևական պահանջը կրկին որոշակի երաշխիքներ պետք է պարունակի։ Եւ այս դեպքում նույնպես, այո, ձևական պահանջ է կենտրոնացված հաշվառման վերցնելը եւ մի քանի անգամ առիթ ունեցանք խոսելու, թե ինչ երաշխիքի է ուղղված կենտրոնացված հաշվառման վերցնելը։ Այո, ձևական պահանջ է նաեւ դրա մասին տեղեկանք ներկայացնելը, բայց դա պահանջ է։ Dura lex sed lex, օրենքը խիստ է, բայց այդպիսին է օրենքը եւ օրենքը հստակ սահմանում է եւ պահանջում է, որ այդ փաստաթուղթը պետք է ներկայացվի։ Այստեղ նաև հնչեցին մտքեր, որ դատարանը պետք է խոչընդոտները վերացնի կամ որ նոր գործ չծնվի։ Պարոն Հակոբյանը մեջբերեց նաև վարչարարության հիմունքների մասին օրենքից համապատասխան նորմը, նորմը, որը որ մեջբերվեց, բառացի կդժվարանամ հիմա մեջբերել, բայց այնտեղ ուղղակիորեն սահմանում է, որ ձեռնամուխ է անձը լինում համապատասխան ընթացակարգերով իր իրավունքի իրականացմանը։ Հարգելի խորհուրդ, ընդհանուր իրավասության դատարանը չէ, որ պետք է քննության առարկա դարձնի այդ հարցը։ Այդ իրավունքի իրականացմանը ձեռնամուխ լինելու ընթացակարգը արդեն սահմանված է վարչական դատավարության օրենսգրքով։ Գործողության կատարման հայց կարող է լինել, պարտավորեցման հայց կարող է լինել։ Այնտեղ առանձնահատկություններ կան վճռաբեկ դատարան, օրինակ վերջերս մի քանի օր առաջ կարծես թե մի որոշում ունեցավ անգործության դեպքում ինչ պետք է լինի, եթե մերժում է անձը ստացել, ինչ պետք է լինի, չմտնենք դրա մեջ, բայց ամեն դեպքում վարչական դատավարության օրենսգիրքն է այդ իրավունքի իրականացման ընթացակարգը այս դեպքում սահմանում, որ տեղի չի ունեցել։ Եվ ընդհանուր իրավասության դատարանը չի կարող ստանձնել վարչական մասնագիտացման դատարանի դերը։ Եվ այս տրամաբանության մեջ նաև մեր համար ընկալելի չէ այն պնդումը, որ մարզպետարանը կամ մարզպետը տեղյակ է եղել, որովհետև մարզպետի ստորագրությամբ գրություն է եղել որոշակի բովանդակությամբ։ Անկախ ինչ բովանդակություն էլ դա լիներ, այդ տրամաբանությամբ կարծես թե արդարադատության նախարարն էլ երևի թե ինչ-որ մի գրություն կարող էր ներկայացնել, ենթադրենք դրա վերաբերյալ, ասեինք նախարարություն տեղյակ է։ Բայց կրկին այս ամենը նրա համար եմ ասում, որ օրենքը հստակ է, թե ինչ փաստաթուղթ պետք է ներկայացված լիներ։ Հստակ է նաև այն, որ սույն վարույթի քննության ընթացքում, կարծում եմ, հիմնավորվեց, որ այդ փաստաթղթերը չեն ներկայացվել։ Չեն ներկայացվել դիմումը վարույթ ընդունելու փուլում, առաջին անգամ դիմումը ներկայացնելիս, երբ որ դատարանը վերադարձրել է դիմումը, չեն ներկայացվել երկրորդ անգամ կրկին, եւ մեր կարծիքով այստեղ նորից վարույթ ընդունելու հիմքերը բացակայել են, դրա մասին արդեն նշել ենք։ Եւ չի ներկայացվել համապատասխան կենտրոնացված հաշվառման վերցնելու մասին տեղեկանքը որոշումը կայացնելու ժամանակ, որը սոսկ պարզապես ձևական պահանջ չէ բառի պարզ բառարանային իմաստով, հա, անգամ եթե կտրենք ընդհանուր դատավարական բանից, կոմպոնենտից։ Ցանկանում եմ խորհրդի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, քանի որ այս հարցը նույնպես քննարկվեց, որ անգամ եթե խորհրդի կողմից գնահատվի, մեր գնահատմամբ դա այդպես չէ, որովհետև այդ պահին եղած դատավարական պահանջ է եղել եւ որը պետք է գնահատման ենթակա լիներ եւ այդ պահին երաշխիքները եղել էին այդպիսին եւ այդ երաշխիքները պետք է պահպանվեին, բայց անգամ եթե խորհուրդը գտնի, որ համապատասխան նորմի, համապատասխան մասի 10-րդ կետը, որը շփումների մասին, եզրակացության մասին էր նշում, այդ կետը ուժը կորցնելու պայմաններում դատավորին վերագրված դրվագներից միայն մեկը նվազ կարևոր է հանդիսանում կամ ենթադրենք խախտում էլ չի իրենից ներկայացնում, միևնույն է ինքնին առանց կենտրոնացված հաշվառման վերցնելու համապատասխան որոշում կայացնելը բավարար նույնական փաստական հանգամանք է մեր կողմից արդեն բազմիցս վկայակոչված Բարձրագույն դատական խորհրդի մեկ այլ որոշման հետ։ Ամփոփելով, հարգելի խորհուրդ, խնդրում եմ արդարադատության նախարարի 2026 թվականի մարտի 9-ի միջնորդությունը բավարարել, Արարատի եւ Վայոց ձորի մարզերի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ռուբինա Աթյանի ենթարկել կարգապահական պատասխանատվության։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, զբաղեցրեք ձեր տեղը, խնդրեմ, հարգելի դատավոր կամ ներկայացուցիչ դուք որոշեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հարգելի խորհուրդ, դատավոր Ռուբինա Աթոյանը չի կիսում դատավորի դերի եւ առաքելության վերաբերյալ պարոն Զեյնալյանի դիրքորոշումները։ Մենք այս առնչությամբ տրամագծորեն հակառակ դիրքորոշում ունենք։ Դատական իշխանությունը եւ դատարանը, արդարադատությունը միտված է մարդու իրավունքների պաշտպանությանը, երաշխավորմանը, պատշաճ կենսագործմանը, զերծ պահելով մարդու իրավունքների իրականացումը ցանկացած ձևական խոչընդոտից։ Պարոն Զեյնալյանի բերած օրինակները հենց հակառակը վերաբերում են մարդու իրավունքների պաշտպանությանը, ապահովմանը։ Դրանք երբեք, այսինքն այդ քրեական արդարադատության վերաբերյալ բերված օրինակները կամ դատավորին անձեռնմխելիությունից զրկելու, դրանք տրամագծորեն հակառակն են այն ամենի, ինչն այստեղ է տեղի ունեցել։ Հենց մեր ամբողջ դիրքորոշման հիմքն այն է, որ այստեղ մարդու իրավունքների իրականացման առնչությամբ առկա են եղել ձևական խոչընդոտներ եւ դատավորը փորձել է վերացնել այդ ձևական խոչընդոտները, որպեսզի ապահովի մարդու իրավունքը։ Եթե մի բանի հիմքում դրված է մարդու իրավունք, դա երբեք չի կարող համարվել ձևական նկատառում, ձևական փաստաթուղթ եւ այլն։ Իսկ եթե ինչ որ մի փաստաթղթի բովանդակությունը կարելի է հաղթահարել այլ փաստաթղթերի բովանդակությունից ելնելով, ապա հենց դա է ձևական փաստաթուղթը, ձևական երևույթը, որը եւ տվյալ դեպքում դատավորը հաղթահարել է։ Մասնագիտացված դատարանի գործառույթներ չի իրեն վերապահել դատավորը, որովհետեւ վարչարարության հիմունքների եւ վարչական վարույթի մասին օրենքի 48-րդ հոդվածով նախատեսված կառուցակարգը չի վերաբերում բացառապես վարչական դատարանին կամ վարչական արդարադատությանը, այլ դա վերաբերում է ցանկացած իրավակիրառող սուբյեկտի, ոչ միայն դատարաններին, այլ ցանկացած իրավակիրառող սուբյեկտի, այդ թվում նաև ընդհանուր իրավասության դատարանին։ Եթե ընդհանուր իրավասության դատարանը տեսնում է ֆիկցիայի ուժով ընդունված վարչական ակտ, ապա պարտավոր է կիրառել այդ վարչական ակտի իրավաբանական հետևանքները։ Եվ երբ որ նորմը ասում է, որ անձը ձեռնամուխ է լինում իր իրավունքների իրականացմանը, ապա դա չի նշանակում, որ անձը պետք է անպայման դիմի վարչական դատարան եւ ստանա համապատասխան փաստաթղթերը։ Անձը երբ ձեռնամուխ է լինում իր իրավունքների իրականացմանը, դա հենց այն նյութաիրավական իրավունքի իրականացումն է, որը պետք է տրվեր այդ վարչական ակտով եւ տրված է համարվել եւ անձը կարող է դա իրացնել։ Օրինակ, ասենք շինարարության թույլտվությունը ամենապրակտիկայում հայտնի օրինակ։ Այսինքն այդ իրավունքի իրականացումը շինարարության իրականացումն է, այլ ոչ թե վարչական դատարան որոշակի հայցատեսակով դիմելը։ Հիմա նույնն էլ այստեղ է, եթե հաշվառման վերաբերյալ հաշվառումը, գրառումը համապատասխան գրանցամատյանում որպես վարչական ակտ դիտարկենք, ապա այն համարվել է ընդունված եւ բոլոր իրավակիրառողները պարտավոր են ելնել այդ կանխավարկածից, որ այդ վարչական ակտը համարվել է ընդունված եւ այդ թվում նաեւ ընդհանուր իրավասության դատարանը։ Հիմա հարգելի խորհուրդ, մենք այս հարց ու պատասխանից եւ ընդհանուր լրիվ բազմակողմանի քննարկումից հանգել ենք այն եզրակացության, որ տվյալ դեպքում կիրառելի է դատական օրենսգրքի 142-րդ հոդվածի երկրորդ մասով սահմանված իրավադրույթը, որը վերաբերում է նվազ կարևորություն ունեցող կարգապահական իրավախախտմանը։ Ինչու ենք մենք այդպես կարծում կամ ինչու այդ համոզմունքը մեր մոտ ձևավորվեց, որովհետև հարգելի խորհուրդ, մենք պնդում ենք, որ տվյալ դեպքում դատավորի կողմից կայացված դատական ակտը չի խախտել որևէ հիմնարար իրավունք, լինի դա սահմանադրությամբ ամրագրված, թե միջազգային պայմանագրերով ամրագրված։ Ընդհակառակը, դատավորի վարքագիծը նպաստել է թե որդեգրման ենթակա երեխայի, թե որդեգրել ցանկացող անձի սահմանադրական իրավունքների պատշաճ կենսագործմանը։ Գտնում ենք նաև, որ տվյալ դեպքում չի խախտվել հանրային շահը, որևէ խնդրահարույց իրավիճակ պետության համար չի առաջացել։ Մենք կարծում ենք, որ դատական օրենսգրքի 142-րդ հոդվածի երկրորդ մասի ուժով այս կարգապահական վարույթը ի սկզբանե ենթակա էր կարճման վարույթ հարուցող մարմնի կողմից։ Եվ քանի որ դա չի արվել, դատական օրենսգիրքը նախատեսում է հատուկ իրավակարգավորում, որ եթե ենթակա էր վարույթը կարճման, ապա Բարձրագույն դատական խորհուրդը մերժում է նախարարի, տվյալ դեպքում նախարարի միջնորդությունը։ Մենք գտնում ենք, որ սույն գործի փաստական հանգամանքները վկայում են այն մասին, որ դատավորը ենթակա չէ կարգապահական պատասխանատվության, բոլոր խախտումներն էլ ունեն նվազ կարևորություն եւ խնդրում ենք Բարձրագույն դատական խորհրդին մերժել դատավոր Ռուբինա Աթոյանին կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ միջնորդությունը։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալություն, հարգելի դատավոր, բան ունեք, ինչ որևէ բան ավելացնելու ցանկություն ունեք։ Շատ լավ։ Այլ դիտարկումներ, կարող ենք ավարտել քննությունը։ Ավելացնելու ոչինչ չունենք։ Կարող ենք ավարտել քննությունը։ Խորհրդի հարգելի անդամներ, այսպիսով քննությունը խորհուրդը համարում է ավարտված, հեռանում է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու, որոշումը կհրապարակվի 2026 թվականի ապրիլի 27-ին ժամը 11:00-ին նույն վայրում դատական նիստը հայտարարում է փակված։